Եվս մեր անգամ ավելից աղքատ դարձնելու համար Սասուն երկիր պարի, ազգագրական երկիր պարի համույթը գեղեցիկ պարով մարտական երխուշտա, խնդրում եմ բուրըց համարություններ!
Bravo, bravo, բարձր ծափահարություններ. Սասուն ազգագրական երկրի բարի ալույ, բարձր ծափահարություններ. Եվ բարձր ծափահարություններ ղեկավարի Անդրանիկ Սարգսակյան, բարձր ծափահարություններ. Մենք շնորհակալենք ձեզ, շնորհակալենք, որ դուք տակ եք խոնարհվում ձեր արվեստի առջև. Եվս մեկ անգամ բարձր ծափահարություններ.